եկեք բարձրացավ բարեկ Ռաֆայել Երանյանը։ Մենք բոլորի շատ լավ ընկերով պատահական եկավ Sport Club, շատ անսպասելի։ Ռաֆչան, կարող ես նստել։ Ոչ։ Ավելի մոտ։ Բրավո, ավելի մոտ եղիր գեղեցկուիներին, Ռաֆչան։ Ես ցանկում եմ կոմպլեքս արված չի ընկած։ Ձերեմ հասկանամ ոնց եմ նստել, ոչ չի։ Ինչ վարչել։ Նայացում։ Դավայթե։ Ոնց եք, բարև ձեզ։ Բարև Ռաֆ ջան, բարև։ Դուք ինչպես եք։ Ուզում եմ հասկանամ ինձ չճանաչեցիք։ Չէ։ Իրոք անգերց ասամ ես չճանաչեցի։ Ռաֆին չճանաչել ինքը, մենակ դանաչան։ Մենակ դանաչան։ Ես քեզ վաղը հրավիրում եմ շաուրմա ուտել։ Իմանար ինչի համար ճանաչում չէր ճանաչի։ Շատ լավ, Ռաֆ ջան, բարև։ Բարև։ Այսօր ուզում եմ մի քիչ քեզանից խոսանք Sport Club-ում, նախ բարի երեկո, բարի գալու Sport Club, ուզում եմ Ուզում եմ խոսանք քեզանից, Ռաֆ ջան։ Ինչ եմ միջև եկում։ Անդոն ոնց է։ Ոնց է։ Պիտի որ լավ։ Այս վերջի դեպքերից հետո դեռ մոտը բան կար, չէ՞։ Բժիշկները հիվանդություն էին ախտորոշել։ Ինչ հիվանդություն։ Որ դեպքերից, որ դու դանակով խփել ես։ Այդ բանում որ արելի։ Հա, հա, լավ, մի ասա։ Հա։ Հա։ Ասացին կապրի, հələ։ Հա, իսկ ժորթու ո՞մ ավելի շատ սիրում քեզ, թե տաղանդավոր Անդոյին։ Ուստի մայթի դու պետք է ինձ չհարցնես, առաջ միացես բանկար, չէ՞, ինժեներիցս հարցրա։ Դե Անդոյին հարցում ենք, ասում է Իրան, հիմա բայց դա չի։ Դե Անդոն պետք է ասի, երեխեքում են ավելի շատ սիրում։ Ռաֆոյին թե Անդոյին։ Ռաֆոյի։ Ապաշ մենք պատապ են տալի, այդ նշակը Ռաֆոյին։ Օկե, Ռաֆ ջան, ով գալիս է այստեղ հարցնում ենք, ինչ սպորտաձևով ես փոքր ժամանակ զբաղվել։ Ես ուրեմն այն եզակի մարդկանցից եմ։ Ով փոքր չի եղել։ Բացի նրանից, ես չեմ մեծացել։ Այո։ Ես սպորտով ընդհանրապես չեմ զբաղվել, ոչ մի սիրած սպորտաձև չունեմ, անկեղծ։ Դե գնա։ Լուրջ եմ ասում, չունեմ սիրած սպորտաձև, չունեմ։ Իմ սիրած սպորտաձևը դա պարն է, եթե դա համարվում է սպորտաձև։ Չէ, դե տենց կարա իր ասել, իմ սիրած սպորտաձևը շաուրմա ուտելն է, եթե դա համարվում է սպորտաձև։ Չէ, անկեղծ։ Բայց սպորտային պարես կա։ Սպորտաձև, օրինակ սինխրոն լող եմ շատ սիրել։ Հա, ո՞նց եղավ որ սկսեցիր զզվել սինխրոն լողից։ Չեմ զզվել, ինչի՞ մայրս պարում։ Ռաֆ ջան, մենք բոլորս գիտենք, մենք այո, այո, փուջորից հերթով գալիս անց ենք կենում եւ դիտում ենք տրաֆիկ։ Եվ հեսա կգովազդենք, հեսա կգովազդենք։ Ասա, հենց հիմա ասա, երբ է տրաֆիկը։ Գիտեք տրաֆիկը։ Իսկ դու երբ էիր գալու տրաֆիկին։ Այդ ձեր տարեդարձի օրը։ Մեր տարեդարձի օրը եթե։ Չենք շտում պոտսոմի։ 23-ին։ 23-ին չէ։ 24-ին։ Հիմա դից հերթով միջև 31-ը գնալու է։ 25-ին։ Չէ, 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 իրանք ավիճը 45-ին։ 25-ին։ 25-ին իմ տարեդարձի օրը ես բոլոր գեղեցիկ աշտին հավելեմ իմ երկացմանը։ Ահա, արդից է օկտվի սխցրա ընդեղել ասա, ու լիքը մարդ է նայում ասա։ Բայց հրավիրի, ռա։ Սիրելի հերոստատիտող Թոմսեն ծավոք սպարվելա։ Մյուսը ասա, մյուսը ասա։ Ջերիա Ռաֆո, Ջերիա։ Բայց 25-ին ծննդյանս տարեդարձին ես տենց ներկայացնում եմ դրել, որ հանկարծ նվերներով չգան։ Okay, ներկայացումը կոչվում է traffic, այսինքն traffic, traffic։ Եթե ես որոշեմ մի օր stand-up ներկայացում դնեմ, ի՞նչ անել անունը, Գրիգ Ջրիկ։ Սիրուն չի։ Բավոն չի ասում։ Այդ առանձին մի օր։ Դե Գրիգ traffic-ը վատ է։ Գրիգ, մի բան Գրիգ, այտեն։ Եթե գաս մի օր, կնստենք, կորոշենք։ Հենց այդ անունը լինի, արդեն կարելի է, չէ՞։ Հա, սկզբից անուն ես որոշում։ Հետո բեմի վրա իմպրովիզ ինչ կլինի։ Ոնց եք անում։ Շատ լավ, Ռաֆ ջան, այսքան կինոներում ես նկարվել, այսքան շատ հաղորդումներում, սերիալներում, սիթքոմներում, ներողություն արտահայտության համար սիթքոմներում, սիթքոմներում, ներկայացումներում, չես կարծում որ ժամանակն է արդեն ու ասունացել է որ դառնաս օկտեմբերյանի քաղաքապետ։ Ո՞վ ասաց որ ես օկտեմբերյանի քաղաքապետը չեմ։ Իրապե, ես կամ ուրիշ ձև ասեմ, ով ասաց որ դու օկտեմբերյանի քաղաքապետն ես։ Չէ, ես չեմ ուզում բառը քաղաքապետ, որ եթե մուզիկան չզբաղվել պոլիտիկա։ Բայց դու մուզիկան չես։ Դե։ Միապե, եթե քաղաքապետ չես դառնալու, ինչ ես հումորի դաշտը տերավ չա։ Դու հիմա դու մի քանից սկսես որ դառնաս քաղաքապետ։ Ինչ տես, չի ձեր մոտ։ Հա, բայց ես։ Ես որոշել եմ փուր բաց։ Ախ, տենց են։ Դու էլ հանդիստ ապրես։ Ռաֆ, մի քիչ առաջ մեր հենաց հատկորդը հրաշքներ էստեղ անում։ Հենաց հատկորդը ասես ինչ է, ես գազկանամ։ Հենաց հատկորդը այնա, ինչ է։ Հենաց հատկորդը։ Առանց ոչ մի բանի։ Հարկ ասում եք բացի ինձ հարց։ Ինչ։ Ջան ասա, մի վարքան, ի՞նչ է։
Park հասցում եք նել հարցրեց այդ ինչ անշանակում։ Հենացատ կորդը։ Այդ դուք ես կեժամա տանջվում եք ու զմեր մրտացեր իրենոտ հարցրեց։ Հենացատկը ենա ինչը դու կարում ես անես առանց ոչ մի բանի, առանց ես գործիքներ, որտև դու հոկտեմբերանից ես։ Կարում ես ցատկես եւ ահագին երկար ճիշտես։ Չէ։ Ես գործիք եմ պետք։ Ուղղակի դու կարաս հետդ մարդել վերցնես, հա։ Ռաֆ ջան, մինչև կանցնենք մեր մեծ հրաշալի խաղին, մենք շատ հետաքրքիր բան ենք քո համար մտածել։ Ինչ, ամուսնանում եմ ես ու։ Չէ, էտի ոնց է։ Լավ, այդ կար հետաքրքիր չէ։ Էտի վաղ կազմակերպենք։ Մենք մտածել ենք, քանի որ դու տաղանդավոր դերասան ես, մեր բոլորի կողմից շատ սիրված դերասան, եւ կարող եմ էլի անվերջ գովալ, բոլորիս համար ժողովրդական արտիստ։ Ուրա ես դու կոչումը, կարամ ասեմ, լիքը։ Եվ այդ պատճառով մենք ուզում ենք լավ, լավ, всё։ Ուզում ենք որպեսի հիմա լինի այստեղ պանտամիմա։ Ահա։ Դու պետք է աղջիկներին բացատրես։ Ահա, ինչ եմ։ Այն բարերը, այն ամենը պետք է ցույց տաս առանց խոսելու։ Ահա։ Ինչը կգրվի էկրանին, համաձայն ես։ Բայց աղջիկները պետք է չտեսնեն։ Բայց աղջիկները, հա, պետք է չպտտվեք քարտակ։ Աղջիկները դու պատրաստ եք։ Արենան մտածում էր, ես ինչ է, հեշտակը վրամ քարտամ կասեմ։ Չէ, տես չի։ Համաձայն ես, Ռաֆ։ Ես կթալ մադրը։ Հա։ Համաձայն ես։ Հա, համաձայն եմ։ Ճափար են Ռաֆայել Երանոսյանին, խնդրում եմ այնտեղ կանգնես, Ռաֆ ջան։ Էկրանին հայտնվում են բարերը եւ Ռաֆոն պետքա ցույց տա։ Գնաց։ Առաջին Ռաֆ ջան։ Ես սենց եմ եկել քաղաքը։ Ուշադրին։ Սաղկյանքը սпасել եմ ես բայն։ Նայեք, էսի հատուկ բանը։ Ռավ ջան, պանտամիման այն է, որ ձեն չես անում։ Դե լավ, Ռաֆոնա, թող մի երկու ձեն հանի, եթե պետք է։ Հա։ Մեն քաթ։ Դե հանի, հանի, Ռաֆ։ Սկզբից սկսում ասած։ Ես ինձ ցույց տալիս Անդոին, երբ որ սոված է։ Դուք ես չգիտեմ հայերեն դրանից են ասում։ Չեմ կարա ասես բաները։ Ոչինչ, իտալերեն ասա, քո հայերեն։ Ես էսենց արեմ, դա կնշանակի օկտեմբերանից։ Հələ։ Ինչ ես ցույց տալիս Ռաֆա։ Ես պոպարտսկովիչ կնեսի, papa։ Այդ կոկորտիլոսների։ Չէ, դե մոտ ես։ Դինոզավր։ Ինչ դինոզավր։ Դինոզավր ասես, բրավո։ Այո։ Շատ լավ, հիմա մյուսը, մյուսը գնաց։ Մինայ, մինայ։ Ջայլա։ Եկ մի ամաչ, աստված ձեզ ոսկա, դեռ խոսեք։ Ջայլա, ես ինչ ես ասում։ Միապ միապե։ Արենան մենյուն գցել է, ինչ գանձ է։ Ջայլամ։ Բրեդ Պիտ, Բրեդ Պիտ է ցույց տալիս։ Ինչ էր ցույց տալիս։ Մի հատ է ցույց տալ, մեր։ Մի հատ է։ Հիշում եք անցածը։ Առաջինը հիշում եմ։ Այո, հիմա Կնքուշ դինոզավր։ Մոտ ես։ Մոտ է դինոզավրը։ Ինչ։ Գեյ դինոզավր։ Համարենք, որ ճիշտ ասա։ Այո, այո։ Գզիկ դինոզավր էր իրականում։ Գրված ծափարենք Արենային։ Շառնացում է պանտամիման ըստ Ռաֆայել Երանոսյանի, մյուսը, մյուսը։ Դե Ռաֆոն գզիկը լավ ցույց տվեց։ Մյուսը։ Կարաստեղ օգտագործես, Ռաֆ։ Այստեղ։ Ուզում ես ես ձեն հանեմ։ Չէ, ոչ մի բան։ Այդ ձենը։ Ես ես չի կոտրվի։ Ինչ այդ։ Այդ ինչ է, ես չգիտեմ։ Դե չէ, Ռաֆ։ Նու նայած ինչ ես անում, ընդ է հարցրել։ Փոճուկը չի կոտրվի։ Սատկացի նաձավը։ Մեռած, սատկաց։ Մոտ եք։ Քնած։ Մի բարի քնած։ Կիսա քնած։ Չէ, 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 չէ։ Չուստակեր։ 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 Չուստ։ Չուստով կարմա։ Չուստակեր։ Այսինքն չստով խփել են։ Ինչ տապաշկով սատկած դինոզավր։ Չստով, չստով խփել են։ Բայց ոնց որ Լիանան մի բան մոռա։ Չստով խփել են։ Դինոզավրին։ Դինոզավրին չստով խփել են։ Ինչ դինոզավր։ Որ դիշերից մեզ բալեց այս դինոզավրոս նսորը։ Դինոզավրին չստով։ Ուրը։ Չէ, մոտեք։ Շատակ է շատացել։ Զուգանի թթո վերցնեմ քիսոնի տակ։ Հիմա մի հատ ուրիշ բան ճիշտ է։ Նայ։ Մի հատ ուրիշ։ Նայ։ Նայ, ցույց է տալիս։ Եթե ամեն ինչ լավ գնա, վերջում այս։ Հետո են գալիս։ Պարկած, հա։ Եթե լավ էլի, ես կնիկն եմ։ Դինոզավրը։ Եթե լավ էլի, էլի տես քինտազավրը։ Ինֆակտ խփած։ Մոտեք, մոտեք։ Մոտեք։
Այն որ նայ։ Նավասիբիրսկից մոլ քուրա զավրնա եկի։ Այն որ։ Էլի տեսովա եկե այդտեղ։ Իրտեդ ինչ ա ուզում ասա։ Կիսամեր։ Կիսամեր։ Ճիշտ է, մամեր։ Ճիշտ է, մամեր։ Բրավո, ճիշտ է պատասխանը։ Աղջիկները տեսակ որ գեղեցկության մրցույթը նաև ինձ էլեկտրոն մրցում են։ Մյուսը կամ մյուս բառը։ Խզարում են։ Ռաֆ, տեսնենք ինչ ա մյուս։ Դե։ Արփա չարտու դինոզա։ Էս ա հիմա։ Այո։ Ափրես։ Ճիշտ է, մյուսը։ Դե ցույցտուր։ Դե ցույցտուր։ Սա դրա հետ է կապած։ Ահա։ Ահա, մենք հասկացել ենք, որ բոլորը դինոզա։ Դե մենք ենք հասկացել։ Ահա, մենք նկատնամ մենք։ Միջանը ցենց հիմա դուք ամուսնա դիտում եք ռաֆոյի գրաֆիկը։ Ասայք մի դինոզավր։ Ինչ չես սկսում։ Կարևորը շփիտն է ռաֆ։ Ահա ինքնավստահն է, ճիշտ կնես։ Էլ մյուսը։ Սրանից ինչ ունեք։ Օ՜։ Այդ մեկին հիշի դուք։ Բայց պետք է հասկանանք այն նախորդներից թե որից որ զգացած որ տենց է։ Ապա որից որ քյար չկա այդ ցույցը։ Ես ինչ ես ամ, ռաֆ։ Սուս։ Սուս, ես տեսել եմ իրան։ Բայց պատգամավոր։ Պատգամավոր ինչ։ Պատգամավոր դինոզավր, մյուսը։ Խզալմա ջանը։ Լիաննա։ Լիաննան, դու անունները չես խզալում։ Դե։ Օ՜։ Օ՜։ Սրանից էլ հեշտ բան։ Այսի կարաս սովորական դինոզավր։ Մեծ ասեմ, ես տեսա իրար, ես տեսա իրար։ Այն ենց նմանաց ես տվել։ Իրով է, բայց ինչ, ամդու ինչ։ Ամդու դինոզավր։ Ամդու դինոզավր։ Անդոյի դեմքով դինոզավր եւ վերջինը։ Եվ վերջինը։ Այդպես ձևերը անդոյի դեմքը ստացել։ Եվ վերջինը, Ռաֆ ջան, քո համար հաճո։ Քո համար։ Էսի հեշտա։ Մայքլ Ջեքսոն։ Մի օպե, ոնց տես, մհա։ Տապշե հաչեր։ Մոտ եք, բայց չէ։ Մի հատ ցույց տուր շարժում այդ ձևով։ Հետ չի գնում, հա։ Ճիշտ եք ասել, բայց։ Պարող։ Ահա։ Պարող։ Մայքլ Ջեքսոն։ Պարող Մայքլ Ջեքսոն։ Պարող Մայքլ Ջեքսոն դինոզավր։ Պարող դինոզավր։ Ձյանուն ազգան։ Պարող Մայքլ Ջեքսոնի դինոզավր։ Ռաֆ ջան։ Շնորհակալություն։ Ծափարենք Ռաֆոյին շատ բարձր է։ Շնորհակալություն։ Ֆանտաստիկ մրցույթ է ասացնում համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Առաջարկում եմ Ռաֆոյին եւ աղջիկներին ջեմ ծափարենք, ուղեկցենք, որպեսզի նրանք պատրաստվեն մեծ խաղին եւ վերադառնան արդեն մարզ հարաբարակ ձեր ջեմ ծափարենքի ներքո Ռաֆ դու վերջ ես։ Շնորհակալ եմ, փոխադարձ, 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 գրիջա, փոխադարձ։ Ձեր համար, ամենից ձեր համար։